Բանկը պարտավոր է հաճախորդի հաշվին մուտք եղած դրամական միջոցները մուտքագրել ոչ ուշ քան համապատասխան վճարային փաստաթուղթը բանկը ներկայացնելու հաջորդ օրը, եթե ավելի կարճ ժամկետ նախատեսված շահորենքով կամ բանկային հաշվի պայմանագրով։ Բանկը պարտավոր է հաճախորդի կարգադրությամբ հաշվից դրամական միջոցներ տալ կամ փոխանցել ոչ ուշ քան համապատասխան վճարային փաստաթուղթը բանկ մուտք գործելու հաջորդ օրը, եթե այլ ժամկետներ նախատեսված չեն օրենքով դրան համապատասխան սահմանված բանկային կանոններով կամ բանկային հաշվի պայմանագրով։ Հաճախորդը իրավունք ունի բանկին կարգադրել իր հաշվից դրամական միջոցները դուրս գրել անձանց պահանջով կապված այդ անձանց հանդեպ հաճախորդի պարտավորությունների կատարման հետ։ Բանկն ընդունում է այդ կարգադրությունները պայմանով, որ դրանցում գրավոր նշվեն անհրաժեշտ տվյալներ, որոնք հնարավորություն են ընձեռում համապատասխան պահանջի ներկայացնելիս նույնացնել նման պահանջի իրավունք ունեցող անձին։